Toz peçen jogurtin eşkin. Arçor vece negel buksavay temere marada kaşet çıkırsaf baynelu diye çayga ur çamrı meçin knaye gayne. E sağ kişi nesti sor kiçim maroz eller maşına degen hane çıkaya bir çamrı meçin. Ha para kudam tam çabim ur maşına ardım ta kutus konu sadik tanem immantes bere. E paç maşına noren dilim çartıge. Luboy ham daksun zange sesi ulicanari çika. Չենք, հետ մեկն է չենք։ Կայա որ եկավ այնտեղ կայնավ տեսավ բանը չամուրը, զանգել կուսեմ երիմ քեզ, ես այդ ուլիցան չեմ կա։ Բայց իշխոր, ես դեղա մարդ կաբրի, չէ՞։ Եկավ մենաց որ այդ մարդուն վեր դի հանե։ Ես մանը շատ շարունակվա մաշնաները ցենտր կայնեցնեք տուն դի քան կոտկով։ Կամ դանը գարակոմին դուրը տոնենք, էլ ուշ հենար չունենք։ Ինչ դուր։ 300-400 մետր ժամփա է։ Նա ես չեմ հասկանում, ես դեմ ասել եմ բան չէ։ Իսկ ինչ ժամփա է կամ իստեղ ինչ մարդ աբրի։ Bir gün ayvelli. Yenin tornik. Santrik nor. Zemerniyle park asum artı. Kişenin dün kukatera aktörü mara voda is campan zuna makrelan geçti. Teçe zemer işte. Santrik hep her yerde. Sarsa peli vicdan. Santrik her yerde kutari. Metre nave zun gelesti. Yete santrik yok çaşka derdler. Şenorkin hamar martı kokşu var gitsiz ne ertadi. Sege makrelan geçti. Hedik mezi lavutun gene et martı. Gena çeneyi gena antrenerdi. Իրեն չափը գինա իրեն չի նսի մաքրը։ Հա, ես թաթի մարտը լավություն կելը դսեք դե դեղա են դուս կելեն։ Հետո հիվանդը մեղավ սկորի կանչեց, սկորին չի գինա կատուրը։ Դե մի քամ արդեն, չէ, եթե վաքսե մեր ժողովուրդը ողոք կենես, հա փախին գեստից։ Հենց այսօնց համար կփախի ժողովուրդը։ Նա ջուր ունենք, նա ճամպա ունենք, նա tamam լուս ունենք։ Ջերնա բողոքի քանացինք ինձ կարաթարգես պաչոք։ Այդի լուսը չփախա։ Հետո չեղա պաչոք նուրդից լեսնեմ։ Զանգեմ եզի մենք փերենք։ Պաչոկին փարադամ, քեզի զանգին փարադամ, ջուրը փերես ու ծերի չես բերել, դու ջերմա փարադի ուզես։ Ելելեմ բողոք կենեմ անեին քո։ Չեմ անե ջան, այսօր 27-ի է, չէ՞, քսե հա։ Դու տեղա ջամփել ես Դեբրոց։ Հա բա հա, սի ես համ Դեբրոց ունիմ երեխա ջամփելու։ Համ Սադիկ։ Երկուսնա 27-ի տունն են։ Ինչի՞, սի ջուր չունեմ որ տեղոցը լողացնեմ արա։ Մաքուր ջամփի եմ Դեբրոց։ Զանգել արժունին քսե իշխոր ես ուլիցան ջուր չունի։ Քսե ինչ ջուր կա, ինչ կա։ Արավոտ 9-ին քուկա, դոր ժամը 10-11, վсё, էլ ջուր չունենք մենք։ Պաչոկներով իդ կարեն, որ քիշեն որ մի դա մարդ խեղտելու էլի, գերուշ կամ ջուր գեննա խմել։ Ես մինչև ստաբիլի ջուր չունենամ, ես չեմ ջուր չեռնի լողանամ էլին պարգի մեբրի, դու վրայիշան հոդնը քուկա ամեն ինչն է։ Մարդու մեջ ճամպես ինչ է ջուր չեղա լողացնի։ Նա շատի կենան ճամպես, նա դեպրոց կենան ճամպես, ի՞նչ համառնու։